Կարճատև հիվանդությունից հետո կյանքից հեռացավ Մանուշակ Ունանի Արաբյան Նալբանդյանը։ Ծնված 1955 թվականին Նինոց Մինդայի շրջանի Հոլալիս գյուղում։ Նախնական կրթությունը ստացել է Հոլալիսի միջնակարգ դպրոցում, հետո ուսումը շարունակել Նինոց Մինդայում։ Ավարտել է Կիրովականի քիմ տեխնիկումը։ Երկար տարիներ աշխատել է Հոլալիսի հանրային դպրոցում որպես ուսուցչուհի։ Հուղարկավորությունը տեղի կունենա հունիսի 12-ին, ժամը 13-ին, Հոլալիս գյուղում։ Բարեկամները, հարազատները մեծ վիշտ են ապրում իրենց սիրելի Մանուշակ Նալբանդյանի անժամանակ մահվան կապակցությամբ և ցավակցում ընտանիքին։